Անահիտի անձնական կյանքը դասավորելու կրկնակի փորձերն ավարտվեցին անհաջողությամբ։ Կրկնվող պատկերներ, յուրաքանչյուր ամուսնությունից հետո լքված կին, բախտիկը մահաճույքին մատնված երեխաներ ու սոսկալի պայմաններ։ Կրտսեր որդու, Զավենի կյանքը գունավոր դարձնելու, սեփական սխալների ու իր չստացված պայքարի մասին պատմելու ցանկությունն էլ այսօր Տիկին Անահիտին բերել է երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար, չստացված պայքար, կիսաբաց լուսամուտներից ներս։